Ֆրանսիական նավերը հասնում են հայկական լեռներ։ Հայաստանը դառնում է հապկանթամ առաջին երկիրը, որ հակաօդային պաշտպանության համար GM-200 ռադարներ է ձեռք բերում ՆԱՏՕ-ական Ֆրանսիայից։ Գործարքի արժեքը պաշտոնապես գաղտնազերծված չէ, բայց ըստ բաց աղբյուրների, ֆրանսիական 3 ռադարը կարող է արժանալ $42 միլիոն։ Ռազմական փորձագետ Հայկնա Ապետյանի համար ամենակարևոր հարցն այն է, թե որքան արդյունավետ կլինեն ռադիոլոկացիոն կայանները գործողության մեջ։ Ցանկացած զինատեսակի գնահատման մեկ ճափանիշ կա։ Դա ոչ թե ունենալն է, կամ զորավարժաններ օգտագործել, այլ մարտի դաշտում։ Կոնկրետ ցույց տվեք մի ռազմական բախում, որտեղ այդ զինատեսակները իրենց լավագույն ձևով մեր հակառակորդ երկրի զինատեսակների դեմ աշխատել են։ Կա այդպիսի օրինակ։ Փորձագետը ֆրանսիական սպառազինության կիրառման մի դեպք է հիշում 2000-ականների սկզբից, երբ ՆԱՏՕ-ի անդամ Ֆրանսիայի վաճառած կործանիչները արդեն օդ էր բարձրացրել Սադամ Հուսեյնի բանակը և պետք է կրակեր ՆԱՏՕ-ի անդամ Միացյալ Նահանգների բանակի դեմ։ Օդաչուները, երբ սեղմում են այն կոճակը, որը որ հրթիռները պետք է կրակի, չկրակում։ Չկրակեց։ Ֆրանսիական միրաժներից չկրակեց, այսինքն այդ իգնատիրների մեջ անպատասխան սարքեր չիպավորում կա, որոնք նաև արբանյակներից են կառավարում։ Պետք է չկրակել, չկրակեց։ Նահապետյանը կարծում է, արևմտյան այս գործարքով ոչ այնքան մեր զինանոցի բացերն է լրացնում Փաշինյանի իշխանությունը, որքան ցույց է տալիս Հայաստանի անվտանգային ճարտարապետությունը փոխելու իր որոշումը։ Եթե քաղաքական որոշում կա, որ Հայաստանում դի ՆԱՏՕ-ի զենքը, զինամթերքը, մասնագետները, հետախուզությունը եւ զորքերը լինեն, սա կարծում առաջնորդին քաղաքական իշխանության որոշումն է, քան ռազմական։ Ռազմական ընդհանրապես կատարում է։ Անվտանգության համակարգի բարենորոգումները ոչ մի փորձագետ վատ գործընթաց չի կարող համարել, բայց տասնամյակներով խորհրդային ստանդարտներով կառուցված անվտանգային համակարգը զրոյից պետք է նատոյաֆիկացվի։ Փորձագետի կարծիքով սա վտանգավոր է, քանի որ այդ գործով զբաղվում է Արցախյան բանակցությունները, սեփական զրոյական կետից սկսած Փաշինյանը։ Մեր բանակը նաև կառուցվածքային փոփոխություններ է ենթարկում, ՆԱՏՕ-ի ստանդարտների են բերում, սերժանտական կառուցամտություն, բերում են նոր ստանդարտների, դա մի օրում չի լինի, հասկանու՞մ եք։ Դա ցանկությամբ չի լինում, դա ժամանակ պետք է անցնի։ Հետ չեմ ասում, որ մեր զենքերը, զինամթերքները սովետական, հետո ռուսական արտադրության են։ ՆԱՏՕ-ի անդամ բոլոր երկրների զենք, զինամթերքը, սկսած հրաձգայինից, տրամաչափով, տրամագծով տարբեր են մերից։ Այսինքն դու ամբողջ բանակը պետք է վերազինես։ Հայկական բանակի ՆԱՏՕ-յականացման առաջին ազդակներից մեկը կարող է լինել Հայաստանի պաշտպանության նախարարություն ֆրանսիացի ռազմական խորհրդատուի գործողումը։ Բացի այդ, ֆրանսիական կողմը նաև ստուգումներ կանցկացնի Հայաստանի հակաօդային պաշտպանության ենթակառուցվածքներում, որտեղ ըստ Նահապետյանի ծառայում են նաև ռուս զինվորականներ։ Հայաստանն ու Ռուսաստանը դեռ տարիներ առաջ հայտարարել էին միացյալ հոբ համակարգ ստեղծելու մասին։ Ալբերտ Սերոփյան, Հերիք Համազասպյան, Արմենապրեսյան, Հայլուր։